Տիկին Աղաքյան, դուք եւս այսօր դատարանում եք, որտեղ քիչ անց հետաձգվեց, քիչ առաջ հետաձգվեց Ալեն Սիմոնյանն դեմ Անժելա Թոմասյանի դատական նիստերից մեկը։ Իմիջիայլոց հայցվոր կողմը երկրորդ անգամ չի ներկայանում դատական նիստին, սա ձեր գնահատմամբ ինչով է պայմանավորված, իրենք ինչ մտահոգություններ ունեն, նաև լուսաբանմանն են իրենք դեմ, որպեսզի այն մամուլով լուսաբանվի դատական նիստերը, սա ինչով է պայմանավորված ըստ ձեզ։ Ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ իրենք մեծ հնչեղություն տվեցին, այսինքն այդ բառը, որը գրել, որը հրապարակվել էր Անժելա Թովմասյան օգտատիրոջ կողմից, միգուցե շատ քիչ մարդիկ էին տեսել, բայց իրենք սրանով մեծ լսարան ապահովեցին, որպեսզի մարդիկ կոնկրետ իմանան, որ Անժելա Թովմասյանը Ալեն Սիմոնյանին ինչ կոչականով է անվանել, եւ այդ բառը հասցեական չէր իհարկե, եւ կոնկրետ անձը չկար նշված այստեղ, կարող ենք տարբեր կարծիքներ ունենալ, որ միգուցե Ալեն Սիմոնյանին չէր վերաբերում, բայց քանի որ ինքը վերցրել է իր վրա եւ դատական հայցով հանդես է եկել եւ նաեւ գումար է պահանջում, իդեպ շատ մեծ, բավականին մեծ գումար է պահանջում, 3 միլիոն դրամ է պահանջում, սա նշանակում է, որ երկու տարբերակ կա, կամ որոշել է գումար աշխատել այս եղանակով եւս, կամ որ փորձում են լրացնել լրատվամիջոցին, կոնկրետ հայելի ակումբին, իսկ Հայաստանի Հանրապետությունը այս պահին հանդես է գալիս իբրև ժողովրդավար երկիր, որտեղ հարգվում է մարդու խոսքը, մարդու ազատությունը, կարծիքը արտահայտելու իրավունքը, այս պարագայում Ալեն Սիմոնյանը կամ որևէ այլ բարձրաստիճան չինովնիկ իրավունք չունի նման հայցով դատարան մտնելու, առավել եւս որ գոյություն ունի միջազգային գոյություն ունեն միջազգային կոնվենցիաներ եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը բազմիցս անգամ հանդես է եկել համապատասխան նմանատիպ որոշումներով, որտեղ բարձրաստիճան անձինք, հանրային դեմքերը պետք է լինեն հանդուրժող եւ չպիտի վիրավորվեն այն արտահայտություններից, որոնք լրագրողները մասնավորապես եւ քաղաքացիներն էլ ուղում են իրենց ուղությամբ։ Այսինքն սա նշանակում է, որ բարձրաստիճան այրը, ով հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում ըստ սահմանադրության երկրորդ բարձրաստիճան պաշտոնատար անձը, դեռ չի հասունացել այնքան, որպես պաշտոնատար անձ, որ կարողանա հանդուրժող լինել եւ ընկալել ու ինքն իր մեջ հասկանալ, թե ինչի համար այս մարդիկ իրեն այսպիսի կոչականներ են ուղում։ Նորից պիտի կրկնենք, որ Անժելա Թովմասյանը կոնկրետ անձի անուն չէր նշել, թե ում է ուղված այդ կոչականը։ Հիմա տեսեք, Տիկին Աղաքյան, օրինակ մեկ այլ դատական հայցով, երբ իրեն ասվել է, որ Խաչատուր Սուքեսյանի ոտքերի տակ ժամանակին վազվզել է, նա, տեսեք, այսպիսի բաներից վիրավորվում է Ալեն Սիմոնյանը, անգամ անհասց է ինչ որ գրառումից է վիրավորվում, բայց ինչու նույն ձև իրենք չեն վիրավորվում այսօր Արցախի կորստից, որոնք իրենք հասցրել են, Հայաստանին սպառնացող վտանգները, որ իրենք հասցրել են։ Ինչի չեն վիրավորվում, որովհետև իրենք չունեն այն զգացողությունը, որ հայրենիք են կորցնում, օրինակ մարդիկ, ովքեր չեն ծառայել, մարդիկ, ովքեր հայրենիքի պաշտպանության համար սահմանին չեն կանգնել եւ չեն զգացել այդ զգացողությունը չունեն, մարդիկ, ովքեր տարբեր փաստաթղթերով, տարբեր տեղեկանքներով փորձել են հիվանդ լինել, հիվանդ ձևանալ, բայց չծառայել, եւ նաեւ մինչ այսօր լինել այն թիմում, որը Արցախ է հանձնել, որը հանձնում է Տավուշ, խոսվում է, որ հանձնելու է նաև Սյունիքը, սա նշանակում է, որ այս մարդիկ չունեն ինքնության զգացողություն, ունեն միայն էգո, փոքրիկ այդ էգոներն են, հանուն որի իրենք ապրում են, իսկ այդ էգոն ղեկավարվում ու կառավարվում է նրանց ոչկորի կողմից, ոչ թե ուղեղի, այլ ոչկորի կողմից։ Սա է գալիս փաստելու նաև այն հանգամանքը, որ ամենօր բարձրացող աշխատավարձեր ունեն, անընդհատ պարգևավճարվում են, անընդհատ իրենց մեքենաների բրոնեպատության աստիճանն են բարձրացնում, իրենց ուղեկցող թիկնազորի քանակն են ավելացնում, եւ սա նշանակում է, որ իրենք վախեցած են, իրենք հասկանում են, որ իրենք հայ ազգի համար թշնամի են, եւ փորձում են պարզապես լրացնել մեծ լսարան ունեցող այն եւ լրատվականներին, եւ այն հասարակական ու քաղաքական գործիչներին, ում խոսքը որ հասնում է մեր հայրենակիցներին և կարող է ժողովրդի մեջ ըմբոստություն առաջացնել։ Իսկ արժանապատվություն և պատիվ և արժանապատվություն փնտրելով, ես Ալեն Սիմոնյանին խորհուրդ եմ տալիս, որ հայ քաղաքացու վրա թքելուց առաջ փորձի հասկանալ, ինքը ինքնություն ունի, ինքը պատիվ և արժանապատվություն ունի, որ հայ մարդու վրա կարող է թքել, ով է ինքը,
ինքն իր մեջ հարց տա իրեն. Ով է ինքը, ով է Ալեն Սիմոնյան գործիչը քաղաքացին, որ կարող է մեկ այլ քաղաքացու վրա թքել։ Ով է Ալեն Սիմոնյանի մայրը, որ կարող է միջնամատ ցույց տալ քաղաքացիներին, ովքեր պայքարում են, ովքեր պայքարում են, որպիսի իրենց կորսված հայրենիքը վերադարձնեն, ովքեր պայքարում են, որ զոհված եւ անհետ կորած զինվորների ծնողները Եռաբլուրում անարգել մուտք ունենան, որպիսի Հայաստանի Հանրապետության համազգեստ ոստիկանության համազգեստը կրող ծառայողները նրանց ծեծ ու ջարդի եւ անարգանքի սյունին չգամեն։ Ահա, սրանք են այն հարցերը, որոնք պիտի իրեն տա Ալեն Սիմոնյանը եւ մյուս բարձրաստիճան կոչվող չինովնիկները, որոնք այսօր փորձում են մարդկանց լռեցնել, չենք լռելու։ Չենք լռելու, պայքարելու ենք, պայքարելու ենք այնքան, մինչեւ որ իրենք հասկանան, գիտակցեն ու դուրս վռնդվեն Հայաստանը կազմականդող այն խմբակից, այն խմբակի անդամը լինելուց, որը կազմականդում է մեր պետությունը։ Իրենք իրենց ոհմակով, իրենց խմբակով հեռանալու են։ Այդ թե որքան կտևի այդ հեռանալու գործընթացը, դա արդեն կախված է լինելու յուրաքանչյուրից ներկայացվածությունից, մեր համախմբվածությունից և միասնականությունից։ Շնորհակալություն։